Վերլուծելով հնչեցված կարծիքները, առկա մոտեցումները, ես մի բան կարող եմ արձանագրել, սա իմ անձնական կարծիքն է, որը որևէ մեկի վզին չեմ կարող փաթաթել, բայց այս նախագիծը ունենալով բարեմաստություններ, այնուամենայնիվ հիմնականում կոչված է բուհերի ռեկտորներին սանձահարելուն և բուհերի ինքնավարությունը կառավարության գելյոտինի տակ դնելուն։ Այստեղ հիմա ինչ կարծիք կհնչի, այս ինչ դրույթ, այն ինչ դրույթ, դրանք հեքիաթ հիշեցնող պատմություններ են։ Պարոն նախարար, ես կուզենամ դուք ավելի կարևոր ուղղություններով ձեր ուշադրությունը բևեռեք և ինչ-որ հարցեր լուծեք։ Այսօր խիչ եք խոսում այն մասին, որ բուհերուն դասախոսների ծանրաբեռնվածությունը ավելացրել է աշխատավարձը պակասել է։ Այսօր խիչ եք խոսում այն մասին, որպես նախարար, որ կրթության ոլորտի սպասարկման գործառույթները նվազել են, զումով լեկցիա են կարդում, դասախոսը չի մտնում լսարան, չի տալիս ըստ ամենայնի գիտելիք, ուսանողը չի ընկալում դա, բայց ուսման վարձ եք բարձրացնում, դրա մասին մտածել եք։ Դուք որպես նախարար, ընդհանրապես պրոֆեսորա դասախոսական անձնակազմի կյանքի որակի մասին մտածում եք, ի՞նչ ռեկտորի նշանակում, ի՞նչ բան։ Սա մի հարց է, ընդամենը մի փոքր խնդիր է, դուք շատ ավելի կարևոր գործառույթներ ունեք, այսօր պետք չի շեղել հասարակության ուշադրությունը, ինչի պատճաշ չարձագանքեցիք այն փաստին, որ դպրոցականները ներգրավում են քաղաքական ակցիաների մեջ, ով է սրա պատասխանատուն, եթե ոչ դուք։ Դրա համար ես հորդորում եմ ձեր ուշադրությունը ավելի կարևոր ուղղություններով բևեռել, գործադրել և լուծել կյանքի ավելի կարևոր հարցեր, քան այսօրվա ստեղ քննարկվող խնդիրն է։ Այսօր պրոֆեսորը դասախոսական անձնակազմը աղքատության ճիրաններում խարխափում է, ո՞վ է դրա պատասխանատուն, դուք եք, ես նաև որպես համարձան եմ ասում, համարձանական եմ ասում, դուք եք, դրա մասին մտածեք և հերիքա բերել ստեղ ինչ-որ, նախ պարզ է այս նախագծի նպատակը ինչն է, նպատակը ռեկտորներին սանձարելն է և գալիք ընտրություններում կամակատար դարձնելն է։ Եթե ստե որևէ մեկը կգա ուրիշ հեքիաթ կպատմի, թող գնա հեքիաթ պատմելու տեղը խոսա, ազգային ժողովի գլխավոր ամբիոնը հեքիաթ պատմելու տեղ չի։ Շնորհակալություն։